սիրելի խեցգետիններ, ողջույն, թերևս ձեր նշանով էլ հենց կավարտենք փետրվար ամսվա նկանխատեսումը ընդհանակեպի նշանների համար, և ասեմ, որ ներկայացնելու եմ փաստորեն 2024 թվականի փետրվար ամսվա նկանխատեսումը բոլոր նրանց համար, ում ասցենդենտի նշանն է խեցգետինը և ում արևն է գտնում խեցգետի նշանում։ Կարող է այդ երկուսը միասին արևը գտնվել խեցգետի նշանը, որ հենց ձեր ասցենդենտի նշանն է, նման դեպքեր ևս շատ են պատահում։ Եվ այսպես, սիրելի խեցգետիններ, ինչ ունենք փետրվար ամսին։ Գիտեք, ընդհանուր ես ձեզ ընդհանուր նկարագիրը սա է, որ դուք հավանաբար ձեր ապագայի խնդիրները քննարկեցիք, ուրեմն ամուսնու, կնոջ հետ կամ ձեր, ասենք, ընկերոջ կամ հետ համագործակցում եք, գործ ընկերոջ հետ ինչ-որ հարցեր եք քննարկում ապագայիդ, և այստեղ հնարավոր է, որ փողեր աստիճանաբար խորհրդակցեք, քննարկեք, հանդիպումներ կլինեն և գումարներ կծախսեք, ասենք միգուցե որոշել եք ձեր ընկերոջ հետ կամ բարեկամի հետ ինչ-որ գործ սկսել, և պետք է գումարներ դնեք, որպեսզի կարողանաք սկսել, կամ ասացի կնոջ, ամուսնու հետ կապված ձեր ապագայի հարցեր, այստեղ ցանկանում եք ինչ-որ մի հարցում կապված ձեր ապագայի հետ գումարներ ներդնել, այսինքն բոլոր դեպքերում ձեզանից գումար գնելու կամ ինչ-որ մեկ այլ նպատակ, որը ձեզանից գումարներ է տանելու, այսպիսի իրավիճակը լինի ձեր կյանքում մեծ հաշվով։ իսկ հիմա ես ներկայացնեմ փետրվար ամիսը, ինչպես ասացի, բանը նրանումն է, որ մեծ գործողություններ այդպես չեն լինելու, որովհետև հիմնական գործողությունները կլինեն, արդեն սկսվել են, հիմա է կատարվում, պայմանավորված պլուտոնի նշան փոխելու հետ և իհարկե ուրանի ուղղընթացության հետ, որովհետև այս եղանակային փոփոխությունը ևս այդ մոլորակների էներգիաներն են բերում այդ փոփոխությունը, և իհարկե հենց այդ էներգիաները կփոխանցվեն փետրվար ամիս, դեռևս այդ ազդեցությունը, այդ էներգիաները լինելու և գործողությունները ուրեմն այդ ամենի շուրջ կկատարվեն։ Իսկ այստեղ փետրվար ամսին հիմնականում նորալուսինը, լիալուսինը, ինչպես միշտ արևը կփոխի նշանը, ինչպես միշտ, և իհարկե Մերկուրին, Մարսը և Վեներան, իրանք այդպես շատ արագ անցնում են, եթե իհարկե հետընթացություն չեն ունենում, արագ անցնում են, և այդպես իրադարձությունները այդպես արագ շարունակվում են։ Այսպես, և հիմա սկսենք փետրվարի 5-ից, երբ Մերկուրին դուրս գալով այդեղ ջուրի նշանից կմտնի ջր հոսի նշան, այստեղ ինչպես որ արդեն ասացի, ֆինանսների թեմաներն եք քննարկելու, հանդիպումներ կլինեն, ուրեմն քննարկումներ կլինեն բոլոր դեպքերում։ գիտեք, ձեր դեպքում սիրելի խեցգետիններ, հատկապես ասցենդենտի նշանով այստեղ հավաքվում են 8-րդ տանը, ամեն դեպքում եթե հանկարծ ձեր ծննդյան քարտեզում ուրեմն ոչ լավ դասավորություններ լինեն անցումային մոլորակների հետ, այստեղ կարող են խնդիրներ առաջանալ, ֆինանսներ այսպես թե այնպես կարող են գնալ, և ձեր առողջականի հետ ևս կարող է դա կապված լինել, այնպես որ պիտի ուշադիր լինեք։ Եվ այսպես 5-ին Մերկուրին է մտնում, և արդեն 10-ին տեղի կունենա նորալուսինը, Հայաստանի ժամանակով գիշերը 3-ին, այն կլինի արևի և լուսինը կմիանան 21 աստիճանում ջրհոսի նշանում, անցումային մոլորակների դեպքում այստեղ միանգամից կարող են ձեզանից գումարներ գնալ, իսկ ձեր ծննդյան քարտեզում արդեն իրավիճակ կարող է այլ լինել, կարող են ձեզ գումարներ գալ, կամ կորցնեք, կամ գան, այդպես նայած թե ուրեմն ինչպիսի դասավորություն ունի, ասացի դա պայմանավորված է ձեր քարտեզով ծննդյան, այնպես որ կամ ասենք այդ ամիսը կարող է ձեզ համար շատ հաջողակ լինել, կամ որոշակի դժվարություններ կարող է ունենալ, այդպես, և 13-ին Մարսը կմտնի հաջորդելով, հետևելով Մերկուրին, կմտնի ինքը ևս
ջրհոսի նշան, որտեղ ինքը բավականին ակտիվ կլինի, այսինքն ձեր գործողությունները արդեն բավականին ակտիվ կլինի գումար վաստակելու համար կամ կոնկրետ քայլեր կանեք այդ գումարը նպատակային ծախսելու համար։ Այնուհետև 16-ին տեղի կունենա հետևյալ իրադարձությունը, վեներան հետևելով Մարսին կմտնի ինքը եւս ջրհոսի նշան։ Եկեք մի բան ֆիքսենք, որ ուրեմն դա 8-րդ տոնն է, գիտեք, պլուտոնը երբ մտնում է, ես 1-2 օրից ուրեմն այդ վիդեոն կտեղադրվի, դուք կարող եք նայել եւ հասկանալ, թե պլուտոնը ձեզ ինչ է բերում, ինչ է ձեզ համար պատրաստել։ Ավել այդտեղ ես մանրամասնել եմ, այստեղ նորից իմաց չունի անդրադառնալ այդ թեմային, բոլոր դեպքերում ուղղակի ասեմ, որ պլուտոնը այստեղ ինքը իր տանն է եւ այդպես իր էներգիան կարծես թե բալանսավորված է բոլոր դեպքերում, այստեղ շատերի մոտ ժառանգության մասին կարող է խոսակցություն լինել, դու կամ կարող եք կորցնել կամ որոշակի գումար ձեռք բերել, ձեզ գումար հասնի, ժառանգություն ստանաք, դա իհարկե ասացի պայմանավորված է ձեր ծննդյան քարտեզով եւ իհարկե թե ձեր մոլորակները ինչ դասավորություն են, միայն դրանով կարելի դա համար ավելին ասել չեմ կարող։ Այդպես եւ իհարկե Վեներան եւս ֆինանսներին է վերաբերում, ինքը մտնում է ֆինանսների տոն, այստեղ եւս ինքը կգա, խոսակցություններ կլինեն, ծախսեր կլինեն եւ իհարկե 19-ին արդեն արևը դուրս գալով ջրհոսի նշանից կմտնի ձկների նշանը, դա ձեր 9-րդ տունն է եւ այստեղ կարծես թե ձեր նպատակներն ուղղված են կապված են արտերկրի հետ, կամ եթե արտերկրում եք հայրենիքի հետ, բայց ինչ-որ դժվարություններ կան, որ դա ուղղակի ձեր մոտ չի ստացվում, այստեղ միգուցե ընկերները, մտերիմները, հարազատների ինչ-որ խոչընդոտ կա բոլոր դեպքերում, միգուցե դա հենց ֆինանսականն է, իսկ հասա կամ մեկ այլ հարց, որ ասենք ձեզ մոտ խնդիր է առաջացնում, դուք չեք կարողանում, ու դեռևս մի քանի ամիս, կես տարի կամ ասենք մոտավոր դեռևս պետք է սպասեք, որից հետո նա կկարողանաք իրականացնել։ Ահա, եւ 24-ին տեղի կունենա Լիալուսինը, Հայաստանի ժամանակով 16:30 րոպե 17 վայրկյան արևելուսինը կհակադրվեն 6 աստիճանում եւ լուսինը կգտնվի կույսի նշանում, դա ձեր 3-րդ տոնն է, տեսնում եք ձեր ընկերներն են, մտերիմներն են եւ այստեղ միգուցե դուք հասկանաք, որ հիմա հնարավորություններ չկան, այդպես դժվարը հիմա չեք կարող հասցնել, չեք կարող այդ ամեն ինչը կազմակերպել, բոլոր դեպքերում իրենց դիրքորոշումը ձեզ համար պարզ կլինի եւ ընդհանրապես խեցգետիններ ձեզ համար պարզ կլինի նաեւ ասենտով հատկապես խեցգետինները, ձեր ընկերների հարազատների հարցում այդպես շատ բաներ ձեզ համար պարզ կլինի, կբացահայտվի եւ կարծես թե դուք կճանաչեք իրենց, կտեսնեք իրենց իրական դեմքը, այսպեսի իրադարձություններ, իրավիճակներ ձեր կյանքում դեռևս կլինեն։ Այսպես սիրելի խեցգետիներ, ուրեմն այս տարին արդեն ասացի նահանջ տարի է, փետրվարի 29-ը օրից է եւ այսօր փաստորեն հունվարի 23-ն է, մարսի օրը ձեզ բաժին ընկավ մարսը, կարծում եմ դուք բավականին ակտիվ կլինեք ձեր գործողություն, ինքը ձեզ կհաղորդի ակտիվություն։ Այսքանը 1-2 օրից կլինի Պլուտոնի մասին վիդեոն, հետևեք, եղեք տեղեկացված եւ իմացեք, թե Պլուտոնը ձեզ ինչ ճանակակալներ է մատուցելու եւ ինչ պետք է անեք, սիրելի խեցգետիններ։ Այսքանով ավարտենք, հետևեք, կլինեք տեղեկացված, իսկ մենք հանդիպենք հաջորդ ամիս առայժմ։